Շատ անգամ մարդիկ կարդում են, նրանք կարդում են տառերը, բայց երբեք չեն հաշվի առնում պատմական միջավայրն ու նախապատմությունը։ Եթե մտածեք դրա մասին, ես սիրում եմ ունենալ պատմական միջավայր եւ նախապատմություն, քանի որ դա օգնում է մի տեսակ թևերս թևել եւ մի փոքր ավել մտնել դրա մեջ։ Այստեղ կա խորություն եւ դա այն է, ինչին հույսով եմ, որ մենք այսօր կհասնենք այստեղ։ Մինչ դուք ձեր աստվածաշնչում անցնում եք Կողոսացիների գրքին, ցանկանում եմ մի փոքր խոսել նախապատմության մասին։ Կօգտագործեմ գործիքներ։ Ինչպես ձեզանից շատերը գիտեն, մենք ունենք հնագույն ձեռագրերի ամենամեծ հավաքածուն մասնավոր ձեռքերում։ Ես կօգտագործեմ բոլոր ռեսուրսները։ Սա չի նշանակում, որ ես տականեմ յուրաքանչյուր գրառման հետ, բայց ես կցանկանայի ձեզ ցույց տալ։ Քեզ դուր եկավ։ Կցանկանայի ձեզ ցույց տալ այն, ինչ դուք լսել եք, երբ խոսում էի Չեստեր Բիթի պապրուսի մասին, որը գիտնականների համար հայտնի էր որպես Ph.46. Այս նյութը դրեցինք երկրորդի կեսից մինչև երրորդ դար։ Եվ եթե ուշադիր նայեք, այստեղ կարող եք տեսնել վերնագիրը, Պրո և Կոլոսեաս։ Այսպիսով մենք ունենք սկիզբը։ Այժմ ուսուցման հետ կապված ցանկացած դժվարություն շատ հեշտ կլինի, եթե անցնենք Ֆիլիպենցիներով, այստեղ տեսնում եք ամբողջ մարմինը, որը Ֆիլիպեցի 4-րդ գլուխն է։ Բայց ինչպես տեսնում եք, ներքևում կան հատվածներ, որոնք այլևս հասանելի չեն։ Ես անպայման կդիմեմ այլ աղբյուրների թարգմանության համար։ Կողոսացի եկեղեցին, որը հայտնի է որպես Կոլոսը, ընկած էր Լիկուս գետի հովտում, որը Մենդրի վտակն էր և նախկինում եղել է Ֆրիգայի հարավային մասում և կգտնվեր ժամանակակից Թուրքիայի արևմուտքում։ Ես գիտեմ, որ մի փոքր դժվար է հասկանալ, երբ մտածում եք աշխարհագրության մասին, բայց երբ մտածում ես ժամանակակից Թուրքիայի մասին, չես մտածում եկեղեցու մասին։ Բայց փոքր Ասիան փաստորեն բարգավաճեց վաղ նոր կտակարան եկեղեցու որոշ հատվածներում։ Ամբողջ քաղաքը գտնվում էր Էգեյան ծովից 125 մղոն արևելք, միջերկական ծովի ափից 90 մղոն հյուսիս և ծովի մակարդակից մոտ 800 ֆուտ բարձրության վրա։ Այս առանձնահատուկ տարածքը հայտնի էր թուզով, ձիթապտուղներով և հատկապես հիշեցնում էր Լիդիային, ով ներք վաճառող էր, և հայտնի էր իր մանուշակագույն կարմիր ներկով։ Տարածքը հայտնի էր դրանցով։ Ամբողջ տարածքը դարձել էր հրաբխային ակտիվության և երկրաշարժերի զոհ։ Նեղ հովտային այս անցումը ծառայում էր որպես օժանդակ առևտրային երթուղի արևելքից արևմուտք։ Այսպիսով այս եկեղեցու սկզբնական հիմնադրման ժամանակ շատ մտքեր կար։ Մի հետաքրքիր պատմություն էլ կա։ Կոլոսը քաչ հայտնի է անտիկ ժամանակների մարդկանց մեր թվարկությունից առաջ 5-րդ դարում, նրանք այն անվանում էին հզոր քաղաք, երբ պարսիկները քսերքսերսի գլխավորությամբ ճամփորդեցին դեպի Հունաստան։ Դա բերում է այն փաստի, որ շատ տարբեր մարդիկ են բնակություն հաստատել այս տարածքում։ Հատկապես այն բանից հետո, երբ Ալեքսանդր Մակեդոնացին նվաճեց այն ժամանակ հայտնի աշխարհը, այնտեղ հաստատվեցին բազմաթիվ հույներ։ Այսպիսով դուք սկզբում ունեք Ֆրիգայի թագավորություն, դա շատ է փոխվելու։ Հույները, որոնք բնակվում էին այնտեղ, և այնուհետև մեր թվարկությունից առաջ մոտ 190 թվականին մի տարօրինակ բան։ Մենք ունենք հռոմեացիների մի տեսակ ներհոսք, ովքեր սկսեցին բնակություն հաստատել այնտեղ, և 132 թվականին Աթալոսը, ով Պերգամոսի տիրակալն էր, այդ ամբողջ երկիրը հանձնեց հռոմեացիներին։ Այսպիսով կա հաջողությամբ բնակություն հաստատված մարդկանց խում, և դա շատ հետաքրքիր է, որովհետև այդ ամբողջ տարածքը իրոք ուներ հույներ, հրեաներ, հռոմեացիներ, ուստի եկեք պարզ ձևակերպենք։ Դուք ունեք կողք-կողքի ապրող հույներ կամ հեթանոսներ և հրեաներ։ Սա հանգեցնում է կրոնի հետաքրքիր միաձուլման։
Եվ սպասեք, մինչև լսեք դրա մասին, սա բավականին տարօրինակ մի բան է. Ξενοփոն պատմիչն այն նկարագրել է որպես մեծ և բարգավաճ քաղաք մեր թվարկությունից առաջ 401 թվականին, երբ նա անցնում էր Կյուրոս կրսերի նահանջող բանակի հետ. Նոր կտակարանի ժամանակաշրջանում այս քաղաքը կսկսվի ստվերվել երկու այլ քաղաքների կողմից, որոնք գտնվում են մոտակայքում 12-ից 15 մղոն հեռավորության վրա. Նրանցից մեկը Լաուդիկյան է, մյուսը Հիրապոլիսը. Այս քաղաքի հետ կապված ցավալին այն է, որ այնտեղ երբեք ամբողջությամբ պեղումներ չի եղել, բայց մենք գիտենք, որ մասնակի պեղումներ են եղել 19-րդ դարում, նրանք բացահայտեցին թատրոնը և ակրոպոլիսը։ Մակերևույթային, միայն մակերեսը, ոչ մի խորը փորում, այլ ընդամենը մակերևույթի հետազոտության արդյունքում հայտնաբերել են երկրորդ կամ երրորդ դարի որոշ մետաղադրամներ և բեկորներ։ Այնպես որ մենք հասկանում ենք, որ եթե ինչ-որ մեկը գնար այնտեղ և փորեր, կհայտնաբերեր մի քանի զարմանալի գտածոներ։ Խնդիրն այն է, որ այդ ամբողջ տարածքը, եթե դուք երբևէ տեսել եք նկարներ կամ եղել եք, միշտ ինչ-որ բան կա, սովորաբար հնագիտական պեղումներ, միշտ ինչ-որ բան է տեղի ունենում, այնպես որ ես վստահ եմ, որ պարզապես ժամանակի հարց է, մինչ նրանք սկսեն ի վերջո բացահայտել այդ տարածքը։ Մենք գիտենք, որ կարող ենք եզրակացնել պատմությունից և այն պատմաբաններից, որոնք ժամանակագրել են, որ այդ տարածքը, որտեղ եղել է եկեղեցին, բնակեցված կլիներ մոտավորապես ոչ այդ եկեղեցին, դա տեղի ունեցավ ավելի ուշ մեր թվարկությունից առաջ մոտ 3500 թվականին, 1000 կամ 1100 թվականներին այն ըստ էության կդառնա երևակայական ժամանակակից մտածողների համար։ Այն պարզապես գոյություն չունի, քանի դեռ չի հայտնաբերվել, որը նրանք չեն արել։ Ինչպես ասացի, ամբողջ տարածքը տուժել է հրաբխային ակտիվությունից և երկրաշարժերից, ուստի գիտենք, Կոլոսայի ճակատագիրը, անկասկած այն էր, որ եղել է սարսափելի երկրաշարժ և հավանաբար ծածկվել հողով, և եթե դուք երբևէ տեսել եք փորվածքներ, հնագիտական պեղումներ, ապա սովորաբար լինում են շերտ առ շերտ, յուրաքանչյուր շերտի դեպքում, սովորաբար երբ երկրաշարժ է լինում, ամեն ինչ հենց այդպես կլինի, ինչ մենք կանենք ժամանակակից դարաշրջանում, քանդում բոլորը բերում հարթեցման և վերակառուցում։ Հավանաբար, երբ նրանք գնան պեղումների, կգտնեն իրար հաջորդող դարաշրջանների ավազի շերտեր, որոնք պատմում են հրաբխային կամ երկրաշարժների մեծ ակտիվության մասին։ Էլ ինչ ասեմ ձեզ։ Ինչպես ասացի, այնտեղ բնակություն հաստատված մարդկանց բազմություն կար։ Փաստորեն, եթե վերադառնանք Անտիոքսին երկրորդին, կտեսնենք, որ նա այնտեղ բնակեցրել է 2000 հրեաների, սառազմիկների, ֆերմերների, վաճառականների, բժիշկների տարօրինակ համադրություն է, բայց նրանք բնակություն են հաստատել այնտեղ և այդ տարածքը այդ ժամանակվա համար աներևակայելի պտղաբեր է դարձել։ Ինչպես ասացի, այդ օրերի կյանքի քամելեոնական բնույթն այն էր, որ մարդկանց հոսքերը բերում էին իրենց մշակույթը, իրենց կրոնը, իրենց աստվածությունները, այսպիսով այս տարածքում կգտնենք այնպիսի բաներ, ինչպիսիք են Կիբելե, Մայր Երկիր, Միտրա, Պաշտամունք, որոնք ճանաչել ենք որպես կեղծ կամ առեղծվածային կրոններ։ Մյուս բանը, որ կարող ենք իմանալ, այն է, որ կրոնական հավատքում որոշակի միատարություն է եղել։ Օրինակ, հրեա ժողովուրդը, նրանք կանչում էին զորքերի տիրոջը, Տեր Սաբաութին։ Այնտեղ կար մի աստված, որին պաշտում էին հեթանոսները, Սաբազիոս անունով։ Այն հնչում է շատ նման, Սաբաութ։ Մենք գիտենք, որ սա երկու տարբեր աստվածությունների միատարացում է, որոնք միավորվում են մեկ անվան տակ։ Եվ այդպես շատ է եղել։ Այդ իսկ պատճառով, երբ մենք կարդում ենք գործ կառաքելոց գրքում, երբ սկսում ենք սովորել Պողոսի միսիոնարական ճանապարհորդությունների մասին, երբ ասվում է, որ նա քարոզել էր այդ բոլոր մարդկանց, տեսնում ենք, որ թե հրեաները, թե հեթանոսները նույն կերպ են արձագանքում, և ես միշտ վերադառնում եմ սրան։ Ինչ հետաքրքիր բան է, եթե այդ ժամանակ քարոզում էիր ոչ ներկայիս օրերի պես, երբ հայտնի է,
Մարդիկ խոսում էին տարբեր հավատքների և մեր հավատքի մասին, որը հարություն առած Քրիստոսն է։ Ինչպես կարող էր խաչվել նազովրեցին և լինել պատճառ եկեղեցի կառուցելու և մարդկանց համախմբելու համար։ Բայց դա եղել է։ Քարոզն այնքան զորեղ էր, բայց այստեղ ես պետք է մի փոքր բացատրեմ։ Շատ անգամ լսել եք, երբ պատմել եմ, որ Պողոսը գրել է նոր կտակարանի 2/3 և հիմնել է բազմաթիվ եկեղեցիներ, բայց հետաքրքիրն այն է, որ Կոլոսի եկեղեցին նա երբեք չի տեսել դեմարդեմ։ Եվ դա գիտենք փաստացի։ Նա գրել է Կողոսացիները, երբ բանտում էր։ Գիտենք, որ բանտում եղած ժամանակ գրել է։ Եվ նաև գիտենք, հավանաբար, Եփափրաս անունով մի մարդ, որի մասին հիշատակվում է մի քանի անգամ, ենթադրվում է, որ կամ ինքը, կամ Տիմոթեոս անունով մեկ այլ մարդ, նամակը կհասցներ Կողոսացիներին։ Այսպիսով նամակը գրեց Պողոսը բանտում, և Եփափրասը կամ Տիմոթեոսը փոխանցեցին միաբանությանը։ Բայց դա հարց է առաջացնում։ Տեսեք, մենք հակված ենք այս նամակի մասին այսպես չմտածել, բայց եթե այս եկեղեցին հիմնվել է, ասենք, Եփափրասի քարոզի վրա, միգուցե և այս հիշատակվում է մի քանի անգամ, ենթադրվում է, որ կամ ինքը, կամ Տիմոթեոսը, բայց իհարկե Եփափրասի քարոզի վրա, ապա հարց այն է, թե ինչը կամ ինչու Եփափրասին տարավ Պողոս առաքյալի բանտ, որպեսզի գրի այս նամակը, և մենք հաստատ գիտենք, որ գրեթե յուրաքանչյուր եկեղեցում եղել են խնդիրներ, որոնցից տուժել է եկեղեցին։ Այս դեպքում մենք ի վերջո կանդրադառնանք այն շատ դիվերսիոն ուսմունքին, կրեպտինը, որը ես չեմ կարող ձեզ ասել։ Գիտեք, երբ ես ասում եմ, որ որոշ բաներ եղել են հին ժամանակներում, դրանք դեռ տեղի են ունենում, մի մտածեք այդպես, քանի որ դա անցյալում է։ Գիտեք, ուղղակի մտքիցս չի անցնում, որ նա խոսում է որոշ բաների մասին, ինչպիսիք են ինքնահավան փիլիսոփայությունը կամ հրեշտակների մաշտամունքը, և կան ուրիշներ, ինչպիսիք են մի կերսա կամ սրան մի դիպչիր, և նա փորձում է հավասարակշռել իր մասին կեղծ ուսմունքները, որոնք բերվել են մարդկանց կողմից, ովքեր վաղուց անմեղորեն ասում էին, մենք ձեզ կսովորեցնենք, բայց դա սխալ ուսուցման տեսակ էր։ Հետևաբար, շատ կարևոր է այս նամակին նայել ոչ միայն նրա պատմական նամատեքստում, որպեսզի հասկանանք, թե ինչու։ Ինչպես յուրաքանչյուր նամակ, այնպես էլ կա նպատակ, թե ինչու է այն գրվել։ Հասկանում եք, մենք պարզապես այն կանոնականացրել ենք որպես աստվածաշունչ և կարդում ենք այն որպես այդպիսին, բայց եթե կանգ առնեք և մտածեք դրա մասին, ապա լավագույն օրինակը առաջի և երկրորդ կորինթացիներն են։ Ես բազմիցս ասել եմ, գրվել է առաջինը և երկրորդը, և մենք գիտենք, որ դրանք իրականում ավելի շատ են, եղել է 4 տարր։ Ունենք միայն 2-ը և առաջինը, բայց դրան գրվել են որպես նամակներ մի եկեղեցու, որը դուրս էր եկել ռելսերից, բազմաթիվ խնդիրներով, որոնք նույնիսկ մեր ժամանակների և մեր դարաշրջանի համար կարծես թե մի քիչ անտեղի են։ Այսպիսով այս եկեղեցին բացառություն չէ, բայց այն չուներ նույն խնդիրները, ինչ Գաղատիան կամ նույնիսկ Կորինթոսը։ Տեսնենք, թե ինչու։ Նամակը սկսվում է հետևյալ խոսքերով. Պողոսը Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը և Տիմոթեոսը, մեր եղբայրը, սրբերին և Քրիստոսով հավատարիմ եղբայրներին, որոնք Կողոսայում են։ Եվ ահա մի հետաքրքիր բան. դու կարող ես չմտածել, որ նամակի նախաբանը կամ ներածությունը կարող է հազարավոր հարցեր առաջացնել, բայց ավելին փնտրելու կարիք չկա։ Հենց այստեղ, սա հարցի տուփն է, հենց այստեղ։ Այսպիսով, իմ առաջին հարցը, որ գալիս է մտքիս, ես կգտնեմ այնտեղ ինչ կա, և կա մի հրահրող հարց. Ինչու հիշատակել Տիմոթեոսին, որն է նպատակը։ Գիտեմ, տեսեք, ձեզանից ոմանք ինձ նման են լինելու, դուք նախկինում ինչ-որ բան կարդացել եք, մի տեսակ չորու ձանձրալի է, չէ՞, և հետո դու վերադառնում ես և տալիս այս հարցերը, և հանկարծ սկսում ես հարցեր տալ, և այլևս չես կարծում, որ ես խելագար եմ նրանց հարցնելու համար։ Ճիշտ է, հույսով եմ։ Ուրեմն ես պարզապես ասացի խոսքերը բերանումս լցված։ Ինչու Տիմոթեոսը, ինչու այնտեղ հիշատակվում Տիմոթեոսը, ուստի ես ուզում եմ անդրադառնալ սրան, քանի որ մենք գիտենք, որ եթե հասնենք նամակի վերջը, եթե հասնենք մինչև վերջ, ես պետք է ասեմ, որ 4-րդ գլխում և 12-րդ հատվածում Եփափրաս, ով ձեր մեջ է, Քրիստոսի ծառան ողջունում է քեզ, որ միշտ աղոթում է քեզ համար, որպեսի կատարյալ
և կատարյալ լինես Աստծո կամքի մեջ, որովհետև ես վկայում եմ նրա մասին, որ նմեծ եռանդ ունի ձեր և նրանց համար, ովքեր գտնում են Լաոդիկիայում և Հիրապոլիսում։ Հետաքրքիր է, հետևաբար Եփափրասը, ով ինչպես գիտենք, նամակի վերջում եկել էր Պողոսի հետ Կողոսայի խնդիրների հետ համաձայն, այսպիսով գիտենք, կարող ենք ինչ-որ բան եզրակացնել։ Մենք գիտենք, երբ ուսումնասիրենք սա, հստակ կտեսնենք, որ Պողոսը բանտում էր, երբ նա գրում էր սա։ Եվ ես գրեթե համոզված եմ, որ Եփափրասը այդ պահին բանտարկված էր նրա հետ։ Հարց է առաջանում, թե ինչու է հիշատակվում Տիմոթեոսը և ինչու են այստեղ հիշատակվում այլ մարդիկ։ Այսպիսով պարզապես իրականում ես հիմա հարցերին չեմ պատասխանում, ես դրանք դնում եմ ձեզ շփոթեցնելու համար, ինչը շատ լավ եմ անում։ Բայց ես սա կասեմ, եթե այս ճանապարով անցնենք, կտեսնենք, որ այս հավատարիմ լրաբեր Եփափրասը անշուշտ միակ մարդը չէ, որ համարվում է գործընկեր։ Այստեղ մենք հիշատակեցինք մեկ այլ միաբանի մասին, որը Փիլիմոնն է։ Այսպիսով, եթե ձեզանից որևէ մեկը կարդա կամ դիտի մեկնաբանությունները, հաճախ կտեսնենք Կողոսացիներին և Փիլիմոնին միախմբված։ Մի կարծեք, որ դա այն պատճառն է, որ Փիլիմոնն այդքան կարճ նամակ է գրել, կամ Կողոսացիները կարճ են։ Պատճառն այն է, որ ենթադրվում է, այս երկուսին պետք է միասին տեսնեն, քանի որ Փիլիմոնը ըստ էության նորից հայտնվում է Կողոսացիների մեջ նույն գրքից փախած Ստրուկի, Օնեսիմոսի հետ միասին։ Այսպիսով դրանք շատ են, և կա նաև հիշատակում Արխիոպոսի մասին, սա տարբեր անուն է այլ նամակից, այսպիսով կարևոր է մի փոքր հետաքննական աշխատանք կատարել խաղացողներին հասկանալու համար։ Եվ հետո, կանցնենք այլ բանի, քանի որ ես նշեցի կեղծ վարդապետությունների ներմուծման մասին, մենք այս նամակում չենք գտնի այնպիսի արտահայտություն, ինչպիսին է, ես Պողոսս, լիովին դեմ եմ այս տեսակի ուսմունքին, այն ինչ անում է Պողոս առաքյալը այնքան հնարամիտ է, նա որոշակի փաստարկներ է ներկայացնում, սովորաբար դրանք ես ձեզ ցույց կտամ, այնպես են կառուցված, որ նա իրերը համադրում է իրար, որոշ բաներ ընդգծելու համար նա իրերը դնում է միմյանց կողքին և երբեմն հակառակը, և երբ նա սկսում է դատապարտել որոշ վարդապետություններ, նա հավասարակշռում է դրանք ճիշտ ուսուցմամբ, որն ինձ շատ է դուր գալիս։ Նա պարզապես չի ասում, մի արա սա, մի արա այն, նա ինչ-որ կերպ բացատրում է, պետք է մի քիչ հասկանալ նամակը։ Կարծում եմ, որ կա մի շատ պարզ բան, որը ես հանել եմ։ Մենք կետարկետ կանցնենք նամակի մեջ կեղծ ուսմունքների միջոցով, բայց եթե ես ճիշտ եմ հասկանում Պողոսին, կարծում եմ, որ պարզ է, որ առաքյալը արագ ճանաչեց Քրիստոսի սխալ ըմբռնումը, և սխալ աստվածաբանությունը, որը աղավաղված և անհասկանալի էր, եթե ոչ նվաստացուցիչ տեսակետ Քրիստոսի անձի և գործի վերաբերյալ։ Ուստի ես պետք է մի վարկյան հետ քայլանեմ և խոսեմ այս մասին, քանի որ սա նույնպես արդի խնդիր է։ Տեսեք, շատ մարդիկ չեն հասկանում և ես գիտեմ, որ իմ լսարանից շատերը հասկանում են, քանի որ դա այն է, ինչ դուք անում եք, սովորում եք բառարբառ։ Բայց կան մարդիկ, ովքեր ունեն Քրիստոսի ավարտած գործի անհասկանալի ըմբռնում, և հետևաբար, նրանք երբեք չեն կարող առաջ շարժվել և առաջընթաց ունենալ իրենց հավատքի մեջ, քանի որ ունեն սահմանափակ ըմբռնում։ Պատճառը, թե ինչու ենք սովորում այդ կերպ, օգնում է մեզ նորից հասկանալ այս գրքում ներառված խնդիրները, որոնք առաքյալը ասում էր կարմիր դրոշակ, հեռու մնայից, հեռու մնացեք։ Հիմա մենք մեր օրերում այնպիսին ենք, ինչպես բազմիցս ասել եմ, առանց արդարացման։ Այս կոնկրետ ժամանակաշրջանում ձեզ մի փոքր ժամանակացույց կներկայացնեմ։ Չգիտեմ, որ եկեղեցին իրական պաշտամունք ունի բացառությամբ նրանց, ովքեր իրոք կոչված են։ Ահա թե ինչու, երբ Պողոսը բացում է նամակը, Պողոս առաքյալ, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալ, նա չի ասում ես Պողոսս, ինքնակոչ, ինքնառաջադրված, ինքնահռչակված եմ որպես առաքյալ, այլ եթե ձերը Հակոբոս թագավորի մեջ նայեք, Պողոս առաքյալ, հույնն ունի առաքյալ,
Առաքելոս, որպես նարդրուս, դա նշանակում է այն չունի որոշիչ, չկա առաքյալը, և դրա համար պատճառը։ Նույնիսկ բացակայող կամ ներառված բառերը կարող են օգնել մեզ տեսնելու, այսպիսով երբ նա ասում է Պողոս առաքյալ, նա չի ասում ես եմ ընտրյալը, նա ասում է կանչված կամ Աստծո կողմից ուղարկված։ Այդ առաքյալ բառը երկու բառերի համակցություն է, երկու հունարեն բառերի ապո և ստելո, այսպիսով ապոն հեռու և ստելոն ուղարկել, ուղարկված։ Իրականում դասական ժամանակներում կարծում եմ, դա եղել է հույն գրող Դեմոսթենսը, այս ապոստոլո բառն օգտագործում էր նավը մատնանշելու համար, բեռնատար նավ, որը դուրս էր գալիս իր բեռով։ Դա նշանակում է, որ ինչ-որ մեկը պետք է բեռներ բեռը, ինչ-որ մեկն ուներ նպատակակետ։ Այդպես էլ օգտագործվեց, ի վերջո այն սկսվեց օգտագործվել ծովային և ռազմական, իսկ հետո օգտագործվեց ամբողջական նավատորմի համար։ Այսպիսով, երբ մենք խոսում ենք ուղարկված ինչ-որ բանի մասին, կարևոր է հասկանալ, որ Պողոսը երբեք իր գործվածներում չի ասել, ես առաքյալ եմ։ Այժմ այլ նամակներով նա պետք է պաշտպաներ իր կոչումը, նա դա չի անում այստեղ, ես ուզում եմ սա հստակեցնել հենց սկզբից, նրա կոչումը հարցականի տակ չէ, այսպիսով կա մի պատճառ, թե ինչու ներածության մեջ նա իրեն անվանում է Աստծո կամքի համաձայն Հիսուս Քրիստոսի առաքյալ։ Եվ մենք ավելի շատ կխոսենք նաև Աստծո կամքի մասին, բայց ըստ էության նա ասում է. «Աստված կանչեց ինձ այս պատվերը կատարելու, ես պատվիրակ եմ»։ Տվյալ իրադարձությունում նա բանտում է, ես շղթայված պատվիրակ եմ, չնայած ուղարկված մեկն եմ։ Ինձ դուր է գալիս այն փաստը, որ Պողոսը չընդունեց ոչը որպես պատասխան, նա բանտարկված է, նա կարող էր նամակ գրել այս մարդկանց և ասել, «Հեյ, կներես, երբ դուրս կամ, գուցե գամ տեսնեմ քեզ, բայց ես հիմա իմ խնդիրներն ունեմ»։ Ինձ դուր է գալիս այն փաստը, որ նա միշտ հեռու է գտնվել։ Եթե ինչ-որ բան կա, եթե այսօրվա գրառումից ոչինչ չես հասկացել, հիշիր սա։ Պողոս առաքյալը միշտ գտնում էր խրատական խոսք ուղարկելու, ուսուցման խոսքեր ուղարկելու, շնորհքի և սիրո խոսքեր ուղարկելու մեր տիրոջ և փրկչի մասին։ Այստեղ երբեք արդարացում չկա, բայց պարզ լինելու համար նա հայտարարություն է անում իր մասին, ոչ թե ասելու «նայիր ինձ», այլ ասելու իմ կոչումը, ես ինքս ուղարկված չեմ։ Եվ իհարկե, եթե մտածեք այդ ամբողջ տարածքի մասին, Եփեսայի եկեղեցին այդքան էլ հեռու չէ, ինչպես ասացի, Լաոդիկյան և Հիրապոլիսը։ Շատ եկեղեցիներ ունենք այդ տարածքում, բայց անշուշտ մեծ վստահությամբ ասում եմ ձեզ, որ Պողոս առաքյալը շատ հայտնի էր, հատկապես Եփեսոսի տարածքում։ Եվ ի տարբերություն այսօրվա, երբ մենք պարզապես կարող ենք մոտենել մեր հեռախոսներին և ստուգել նորությունները, որոնք այդքան արագ են թարմացվում, կամ սոցիալական ցանցերը, այդ օրը մտածել դրա մասին, թե ինչպես է Պողոս առաքյալի քարոշչության հաղորդագրությունը տարածվել փոքր Ասիայում անտառային հրդեհի պես, ընդամենը պետք է գնալ գործ կառաքելոս գիրքը կարդալու, որտեղ նա քարոզում է և մեծ իրարանցում է առաջացնում։ Եվ դուք գիտեք, որ երբեմն դա պետք է պատահի մարդկանց ուշադրությունը գրավելու համար, չեմ կարծում, որ դա նա արել է այդ նպատակով։ Այսպիսով, նա լավ հայտնի կլիներ, ուստի այս նամակի առջևում նրա անունը դնելը օգնում է մարդկանց իմանալ, թե ով է դիմում իրենց։ Այստեղ այլ կարևոր բաներ կան, ինչպիսիք են բառապաշարը և ոճը։ Եվ չեմ ուզում շատ կախվել դրա վրա, բայց ուզում եմ մի քանի բառ ասել։ Այս նամակի հեղինակության հետ կապված բազմաթիվ վեճեր կան։ Ես անձամբ այս հարցում խնդիրներ չունեմ, ինչպես գիտեք, ես լեզվաբան եմ, ես սիրում եմ աստվածաշնչը ուղղակի թերթել, ես աստվածաշնչի հետ անում եմ այնպիսի բաներ, որոնք ոմանք կհամարեն մի քիչ խենթ, բայց ես սիրում եմ բառերը հաշվել, սիրում եմ դիտել, երբեմն դա գրի հոսք է, երբեմն բառեր։ Դուք լսել եք, որ ես օգտագործում եմ այս կոնկրետ բառը, երբ նոր կտակարանում, բառը միայն մեկ անգամ է հանդիպում, որևէ մեկը հիշում է ինչպես է կոչվում։ Ինչ-որ լսեցի, այն կոչվում է հապաքս լեգոմենա, այն թարգմանվում է որպես մեր
հարվածով հրաշք։ Եղել է միայն մեկ անգամ է ասվել, դա նման ձայնագրության, որն արվել է և խումբն ունեցել է միայն մեկ հիթ։ Դա էր, դա նրանց մեծ հիթն էր, մեկ բար, որը մեկ անգամ հանդիպում է մեկ վայրում և կարող է նման նշան թողել մեզ վրա։ Այն ունի հատուկ աստվածաբանական անուն, հապաքս լեգոմենա։ Այսպիսով այս գրքում, որը շատ հետաքրքիր է, կա 48 բար, որոնք չեն հանդիպում ոչ մի այլ պոլինյան նամակում կամ կորպուսում, որոնցից 34-ը չեն օգտագործվում նոր կտակարանում որևէ այլտեղ։ Սա կարևոր է, և ես կբացատրեմ, թե ինչու, քանի որ միայն այստեղ օգտագործվող բառերի կեսից ավելին օգտագործվում է, երբ Պողոսը զբաղվում էր ինչ-որ բանավեճային հարցերով, երբ նա հիմնականում կռիվ է տալիս։ Երբ նա սկսում է վիճել, կարծես նա պետք է որոշ բառեր վերցնի կամ հորինի կամ փոխարի և կպցնի այստեղ համոզվելու համար, որ դրանք հասկանալի են։ Այսպիսով, սա կարևոր տեղեկություն է։ Ուրիշ բաներ էլ կան, որոնք ասեմ նույնքան հետաքրքիր են։ Կարող ենք իմանալ, օրինակ, որ Պողոս առաքյալը չի գրում կողոսացիներին քննարկելու այնպիսի բաներ, ինչպիսիք են հավատքով արդարացումը։ Եվ ինչու եմ սա ասում, քանի որ այս նամակում չկան բառեր, որոնք կարող են լինել այլ գրություններում։ Օրինակ, եթե դուք նայեք ռոմյացիներին, կտեսնեք արդարացված, արդարացում, արդարություն բառերը։ Այս խոսքերը նորից կտեսնեք օրենք և հնազանդություն բառերով կրկնվող։ Նրանք այստեղ չեն, և եթե փնտրեք նամակի հիմքը, կիմանայիք, որ սա աստվածաբանական քննախոսություն չէ։ Նա լուծում է մի քանի լուրջ խնդիրներ։ Այսպիսով, երբ մենք խոսում ենք այն բաների մասին, որոնք բացակայում են, դրանք նաև հուշումներ են, որոնք կօգնեն մեզ հասկանալ, թե ինչու է գրվել այս նամակը։ Տեսեք, մարդիկ ոչ միայն հաճախ են կարդում են նամակը, բայց երբեք հաշվի չեն առնում պատմական միջավայրն ու նախապատմությունը։ Եթե մտածեք դրա մասին, ես սիրում եմ ունենալ պատմական միջավայր և նախապատմություն, քանի որ դա օգնում է ինձ մի տեսակ թևերս թևել և մի փոքր ավել մտնել դրա մեջ, այնտեղ կա խորություն, և հույսով եմ, որ դրան կհասնենք նաև այսօր այստեղ։ Կան կրկնվող հասկացություններ, ինչպիսիք են աղոթել, լսել կամ աճել, սրանք ընդամենը մի քանիսն են, որոնց մենք կհանդիպենք։ Հիմա, ինչ վերաբերվում է ժամանակացույցին, եկեք այն այստեղ դնենք, և գիտեք, ես չեմ ուզում, որ որևէ մեկը նայի իմ գրաֆիկին և մտածի, որ դրանք ծանր ժամանակներ են։ Եվ պատճառը, որ դրանք չեն կարող լինել դժվար ժամանակներ, այն է, որ մենք կոնկրետություններ չունենք, մենք հնարավորություն չունենք, մենք կարող ենք ժամադրել իրերը որոշակի վայրում, ես հավատում եմ, որ շատ ժամանակագրություններ, որոնք տրվում են գիտնականների կողմից, հաճախ սա ոչ թե ինչ-որ մեկի հետազոտությունը վիրավորելու համար է, այլ ես կարծում եմ, որ նրանք պարզապես վերցնում են ինչ-որ մեկի ասածը, քանի որ դա ինչ-որ մեկի կողմից է ասվել և վերափոխում, նրանք չեն ցանկանում դուրս գալ իրենց քառակուսուց և ասել մի բան, որը կարող է հակասությունների պատճառ դառնալ։ Այսպիսով, թույլ տվեք նշել որոշ ժամկետներ, ինչպես ասացի, դրանք մոտավոր ժամկետներ են։ Այսպիսով, երբ Պողոս առաքյալը Եփեսոսում էր, հիշեք, որ ես ասացի մոտավոր ժամանակագրություններ, մոտ 52-ից 54 ընկած ժամանակահատվածում, սրանք ենթադրություններ են, թե երբ կարող էր գրվել այս նամակը, Կեսարիա ծովին, ոմանք ասում են, որ այն կարող էր գրվել այնտեղ մեր թվարկությունից առաջ 57-ից 60 թվականներին, իսկ մյուսը կլիներ Հռոմում, ինչ-որ տեղ 60-ականների սկզբին, գուցե նույնիսկ 63 թվականին։ Հիմա, այդ է պատճառը, որ ես պատրաստվում եմ ցույց տալ մի քանի բան այս նամակում, այնպես որ պարզապես համբերեք ինձ հետ, եթե վերադառնանք 4-րդ գլխին, գիտեմ, որ դա տարօրինակ է, մենք հետ ենք գնում։ Միաժամանակ աղոթեցեք մեզ համար, որպեսզի Աստված բացի մեր առաջ խորսքի դուռը, յայտնելու խորհուրդը Քրիստոսի, որի համար էլ կապանքների մեջ եմ։ Այնտեղ մենք տեսնում ենք հենց 4:3-ում, որ նա բանտում է, և հետո եթե դուք նորից կարդաք 10-ում, երբ նա ասում է, ողջունում է ձեզ Արիստակրոսը, իմ բանտարկյալը։ Այսպիսով մենք կարող ենք իմանալ, որ նա բանտարկվել է մեկ ուրիշի հետ։ Իհարկե, ես հավատում եմ, որ Եփաֆրասը, չգիտեմ, թե նա ինչքան ժամանակ էր Պողոսի հետ,
Պողոսի հետ բանտում, բայց կարծում եմ, որ նա բանտում էր Պողոսի հետ։ Եվ հետո նա ավարտում է նամակը 18-րդ համարով։ Այս ողջունը իմ Պողոսիս ձեռքով է։ Իմ կապանքները պահեցեք ձեր մտքում։ Շնոր ձեր հետ։ Ամեն։ Հետաքրքիր նայն է, որ մենք հստակ գիտենք, որ նա բանտարկված է։ Եվ մենք կարող ենք իմանալ որոշ բաներ։ Օրինակ, եթե դուք կարդաք, կհասկանաք, որ Ղուկասը շատ բաներ է գրում, բայց այնինչ Ղուկասը չի նշում եւ չի ասում, դա Եփեսոսում բանտարկված լինելու մասին է։ Նա դա չի նշում, այնպես որ ես խաչ եմ քաշում դրան։ Կարելի է վստահորեն ասել, որ նրա բանտարկությունը Կեսարիա ծովին այն տեղը չէ, որտեղ նա գրել է դա։ Այսպիսով մենք կարծում ենք, որ այն ամենայն հավանականությամբ գրվել է Հռոմում այս ժամանակահատվածում, որևէ ես ասացի մոտավոր ժամկետներ են, քանի որ դա կարող էր մի փոքր ավելի վաղ լինել։ Ես չեմ պատրաստվում դոգմատիկ լինել, սա թվագրելու եւ այդքան ճշգրիտ լինել։ Այժմ կա եւս մեկ բան, որը միշտ հետաքրքիր է այստեղ։ Հիշում եք, որ ես խոսում էի Տիմոթեոսի մասին։ Այսպիսով Տիմոթեոսը ակնհայտորեն գործընկեր էր։ Նրան բազմիցս դիմել են որպես Պողոսի հետ աշխատող, գործակից։ Տիմոթեոսը փոքրիկ Ասիայից, Լիստրայից կամ Դերբից աշակերտ էր, եւ Պողոս առաքյալը նրան ընտրեց իր երկրորդ միսիոնարական ճանապարհորդության առաջին փուլում։ Մենք գիտենք, որ Տիմոթեոսը հեթանոս չէր, այլ նորադարձերի է։ Նա մի քանի անգամ հիշատակվում է, բայց Լյուկը չի հիշատակում Պողոսի եւ Սիլասատ Ֆիլիպեի բանտարկության մասին։ Տեսեք, կան որոշ բաներ, որոնք երբ սկսում ես ուսումնասիրել, հասկանում ես, որ իմաստ կա նայելու Աստվածին եւ նաեւ արժեք ունի նայելու այն, բաց է թողնված կամ չասված, այնպես որ մենք կարող ենք սովորել երկուսից։ Երբ Պողոս առաքյալը Բերիայից մեկնեց Աթենք, այսինքն գործ կարակելոց 17-ում, Շիղան եւ Տիմոթեոսը մնացին այնտեղ։ Նրանք ի վերջո հանդիպեցին Կորինթոսում։ Այնպիսով դուք կարող եք հետևել ամբողջ ճանապարհը։ Իրականում որոշ աստվածաշնչեր ունեն միսիոնարական ճանապարհություններ աստվածաշնչի հետևի կամ արջևի մասում։ Եվ մինչ ես դա անում եմ, միգուցե այսօր մի փոքր ուշ, եթե դուք ունեք այդ քարտեզներից մեկը ձեր աստվածաշնչում, նայեք դրան։ Դա իրոք որոշակի իմաստ է տալիս այն, ինչի մասին խոսում եմ։ Հակառակ դեպքում դու պարզապես կասեք, ինչ է դա նշանակում, ես գաղափար չունեմ, բայց ես վերադառնում եմ, թե ինչու Պողոսը ներկայացրեց Տիմոթեոսին այս նամակի սկզբում։ Եվ ես ասացի, որ կբացատրեմ։ Միանգամայն իմաստալից են նշել Տիմոթեոսին, եթե Տիմոթեոսը գուցե տանում է նամակը։ Դա միանգամայն հնարավոր է։ Տեսեք, սրանք կարևոր բաղադրիչներ են, նրանք կարող են կարևոր չլինել հիմքի կամ բովանդակության համար, բայց դրանք կարևոր են ամեն ինչ կարգավորելու համար։ Ինչպիսի մարդ կարող էր գնալ նման քայլերի, որպեսզի համոզվի, որ այս եկեղեցին կստանա իր խորհուրդը։ Ինչ եք կարծում, սա իրականում տեղի կունենա այսօր։ Ոչ։ Տեսեք, դրա համար եմ սիրում պատմությունը։ Պատմությունն ինձ կապում է որոշ բաների հետ, որոնց մենք կարող ենք ասել, որ մենք հպարտ չենք կամ չենք սիրում, բայց պատմությունն ինձ կապում է մարդկության իրականության հետ, այլ ոչ թե որոշ բաների սպիտակեցման կամ գունաթափման հետ, որոնք մենք գտնում ենք ավելի քիչ տանելի կամ նախընտրելի մեր մտածողությանը։ Այսպիսով, սիրում եմ, երբ խոսում ենք Տիմոթեոսի մասին։ Կան որոշ բաներ, որոնք մենք կարող ենք իմանալ։ Եթե ունեք Աստվածաշունչ եւ քարտեզ, դուք կգտնեք այս տեղեկությունը։ Բայց եթե չունեք, կարող ես հետևել նմուշներ անել։ Այսպիսով ես դնում եմ անորոշ ժամկետներ։ Մեր թվարկությունից առաջ 47-ը որպես ամսաթիվ կդնենք Պողոս առաքյալին, կներեք, որ դա անում եմ, ես շատ կրճատումներ եմ անում, սա ձեզ կփրկի իմ վատ ցեղագրությունից, դա կստիպի բոլորիդ հարցնել, ինչ է դա։ Այսպիսով, նրա առաջին միսիոնարական ուղևորությունը։ Լյուստրա։ Եվ եթե հետաքրքրված եք,
կգտնեք այն գործք առաքելոց 14:19-ում. Ես հույսով եմ, որ դրանք ճիշտ եմ գրել, հակառակ դեպքում դուք կփնտրեք, կասեք, չեմ գտնում։ Լավ, մեր թվարկությունից 49, երկրորդ միսիոնարական ճանապարհություն, նորից դեպի լյուստրա։ Բավականին հետաքրքիր է, երկու անգամ, երբ նա ընտրեց Տիմոթեոսին իր հետ գնալու համար, եկեք այն գրենք որպես գործք 16:1. Եվ սա կրկին դուք կարող եք շատ հեշտությամբ նշել, մեկ այլ ճանապարհություն կրկին տեղի է ունենում մեր թվարկությունից առաջ 49 թվականին։ Տիմոթեոսը հետևեց Պողոս առաքյալին, երբ նրանք ճանապարհորդում էին դեպի արևմուտք Թուրքիայի միջով մինչև Ֆիլիպե, որտեղ Տիմոթեոսը ականատես եղավ, թե ինչպես են Պողոսն ու Շիղան ծեծվում և բանտարկվում ավետարանի համար։ Այսպիսով եկեք սա դնենք որպես գործք 16:22. Եվ ինչպես ասացի, եթե դուք ունեք քարտեզ, կարող եք հետևել դրան ձեր քարտեզի վրա։ Ըստ 55-ի, իրականում պետք է լինի 54-55, դուք արդեն ունեք առաջին կորինթացիները գրված։ Եվ եթե ցանկանում եք դրա վկայակոչումը, մենք այն կտեղադրենք առաջին կորինթացի 4:17-ում։ Ես սիրում եմ սուրբ գրություն տալ, երբ կարողանում եմ, որպեսզի ոմանք փնտրեն, բայց Պողոս առաքյալը կուղարկի Տիմոթեոսին իր սիրելի հավատարիմ զավակինի տեր, որպեսզի հիշեցնի նրանց, թե ինչ են իրեն սովորեցրել 60-61 տարեկանում, մոտավոր ժամանակներ, ընկերներս։ Տիմոթեոսը 10 տարի եղել է Պողոս առաքյալի գործակիցը, ըստ Ֆիլիպեցիս նամակի։ Սա կգտնենք Ֆիլիպեցիս 2:19-ում, և հիմա մենք ունենք հայր որդի հարաբերություններ։ Այսպիսով, երբ մենք լսում ենք, որ Պողոսը խոսում է Տիմոթեոսի հետ, երբեմն Տիմոթեոս, որդիս, սիրելիս, կամ մի վերաբերմունք, որ եթե մտածես, հասկանում ես, Աստվածաշնչի զուտ մակերասային ընթերցումը քեզ ոչինչ չի տա։ Դուք շատ անգամ գիտեք, երբ մենք նայում ենք մարդկանց կյանքին և հատկապես Աստվածաշնչի մարդկանց, նրանց կյանքն ու գործունեությունը, շատ ստերիլ կամ շատ մեկուսացած համարելը շատ հեշտ է, բայց բանն այն է, որ ես կանխատեսում եմ, որ շատ սրտաճմլիկ պահեր են եղել։ Գիտեք, դուք կարող եք պատկերացնել, թե ինչպես են ձեր հովին տանում, ծեծում և բանտ նստեցնում ավետարանը քարոզելու համար։ Եվ ինչ պետք է անցներ։ Մենք դա այդքան էլ չենք վերլուծում, բայց ինչ պետք է անցներ Տիմոթեոսի մտքով։ Արդյոք Տիմոթեոսը մտածում էր, իմ տերը շուտով կազատվի, Աստված կփրկի, ամեն ինչ լավ կլինի, կամ մտածում էր, Աստված իմ Պողոսին տարան, և ես չգիտեմ, թե ինչ եմ անելու, և միգուցե նա մի քիչ անմիտ էր, մենք չգիտենք։ Մենք գիտենք, որ առաջին և երկրորդ Տիմոթեոսում մենք մի քանի գրություն ունենք Պողոսից Տիմոթեոսին, որտեղ նա հիմնականում ասում է նրան, որ ավելի տղամարդ լինի և թույլ չտաս այլ հարուստ այրիները քեզ հալածեն և փորձեն ասել, թե ինչ անես։ Բայց այստեղ մենք ունենք հունարեն, որը կլինի այնպես, ինչպես ցույց տվեցի ձեզ Չեստեր Բիթի ձայնագրության վրա, ինչպես գրված կլիներ։ Գլուխ կամ հատված չկար, դա շատ ավելի ուշ եղավ։ Այսպիսով մենք կարդում ենք, իրականում մենք պարզապես կարդում ենք մի նամակ, որը մարդիկ հաճախ մոռանում են, երբ սկսում են կարդալ Աստվածաշունչը կամ երբ սկսում են ձեզ մեջ բերել Սուրբ Գիրքը, Գլուխն ու հատվածը, առաջի կորինթացից, և նրանք կկարդան, մեջ բերեք դա և առակոցը, և նրանք մոռանում են, որ կարդում են և մեջ բերում են նամակից։ Եվ այո, մենք կարող ենք մեջ բերել Աստծո խոսքը, բայց դրանով մի զզվացրեք ձեր ընկեր եղբորը կամ քրոջը, դա է ինձ խանգարում։ Լավ, այնպես որ եկեք նայեք սա, Պաուլոս, Պողոս, հետաքրքիր է, եթե դուք հետևում եք Պողոսին, որը մենք գիտենք նրա կողմից տրված սկզբնական եբրայերեն անունը Սավուղ էր, բայց եթե դուք հետևում եք Պաուլոսին ոչ թե հունարենից, այլ լատիներենից, ապա նրա անունը նշանակում է փոքր կամ պստիկ, ահա հունարեն առաքյալ բառը, և մենք նորից կբաժանենք բառը, այնպես որ դուք կարող եք տեսնել այն, առաքելոս, ապոստոլոս, երկու բառերից, որոնք միասին դրված են ապո և ստելո։ Եվ ահա մեկ այլ անոմալիա, բառային կարգը, Քրիստու Եսու, որը Հիսուս Քրիստոսն է։ Եվ ես ուզում եմ մի փոքր խոսել այս մասին, քանի որ սովորական մարդուն դա կարող է թվալ ոչ կարևոր, բայց դա կարևոր է։ Բառերի կարգը, հունարեն լեզվում բառերի կարգը կարևոր է։ Երբ սկսում ես նախադասությունը,
եթե ուշադիր եք դարձնում, շեշտը սովորաբար դրվում է առաջի բառի վրա։ Իսկ նրանց համար, ովքեր դարձել ծանոչ են հունարենին, հունարենը գործի լեզու է։ Ուստի, մենք կարող ենք շատ բան սովորել, հասկանալով գործը այնպես, ինչպես գրված է։ Ահա, մի անոմալիա։ Շատ անգամ Պողոսի գրվածքներում հանդիպում ես Եսակ Քրիստոսին, Հիսուս Քրիստոսին, եւ ինչ որ մեկը կարող ասել, դե դեր, ի՞նչ տարբերություն։ Դե այո, ես կբացատրեմ, թե ինչու։ Առաջին բառը Քրիստու, Քրիստոս, Քրիստոս, ակնհայտորեն Մեշուայից է, հրեայերեն, եբրայերեն, եթե խոսում ենք լեզվի մասին, Մեսիա։ Եվ երբ մենք բառային կարգ ենք տալիս հատկապես նման նամակում, նույնիսկ բառաշարքում ինչ-որ բան կա։ Հիսուս փրկիչ լինելու փոխարեն Եսու, դա առաջին հերթին Քրիստոսն է։ Նա առաջինը դնում է Մեսիա անունը, Մեսիա կամ փրկիչ, ինչը հուշում է, որ դրանք նամակի ներսում ակնարկներ են, որոնք ամբողջովին ակնհայտ չեն, երբ առաջի անգամ է սկսում նայել, բայց այն փաստը, որ նա սկսում է Քրիստու Եսույով, Եվ ոչ թե Հիսուս Քրիստոսով, որոշ մարդիկ, ինչպես ասացի, լսելով ասում են, ինչ տարբերություն, բայց եթե դուք այդ ժամանակ հրեա լինեիք, դա ձեր ուշադրությունը կգրավեր։ Ոչ թե փրկիչ Մեսիան, Մեսիա, Մեսիա փրկիչ, որովհետև դա ինձ ասում է, որ Պողոսի հիմնական շեշտը դրված էր հրեա ունկնդիրներին, ընթերցողներին կամ հաստիատերերին, այն ձևակերպված ձևով դիմելու վրա։ Այսպիսով, սա շատ կարևոր է, և գուցե ես դա անեմ, վաղուց բառեր չեմ ուսումնասիրել, բայց օրինակներ ցույց տալու համար, թե ինչու և որտեղ, դա կարող է կարևոր լինել, ես նորից այստեղ եմ պարզապես ցույց եմ տալիս շեշտադրման համար, և մենք կարող ենք ուսումնասիրել այս օրինակելի նամակը։ Հիշում եք, ես ձեզ ասացի ոճային, բառապաշարի և ոճի մասին։ Մարդիկ հաճախ ասում էին, դե նրանք խնդիրներ ունեն, գուցե դա իրականում Պողոսինը չէ, քեզ մի բան եմ ասում, եթե դուք վերցնեիք այս նամակի բովանդակությունը, դա նման կլիներ անցյալ շաբաթ իմ ուղերձը համեմատելու այս շաբաթվա ուղերձի հետ, և եթե դուք միայն կարդաք դրան, կարող եք ասել, սա նույն մարդը չէ։ Այո, անցյալ շաբաթ ես խոսում էի ձեր հետ անհաջողության և այն մասին, թե ինչպես պետք է կողմնորոշվել և ինչ անել դրա այդ, ինչպես կարող ենք աճել։ Եվ շատ ավելին կար, մենք դա կանվանենք հավատքի զգացմունքային, մտավոր գործողություններ, որոնց մեջ կարող էր մտնել յուրաքանչյուրը, բայց այս ուղերձը շատ ավելի վերլուծական է, եթե դուք միայն կարդաք դրանք, կարող եք ասել, դա նույն մարդը չէր կարող լինել, բայց իմ մտադրությունը բոլորովին այլ է։ Պողոսի սա գրելու մտադրությունն այլ էր։ Այսպիսով նա ճանաչում էր իր լսարանին, նույնիսկ եթե երբեք չի տեսել նրանց դեմարդեմ, նա ճանաչում էր իր լսարանին և գիտի որոշակի բառեր, որոնք պետք է լինեն այնտեղ, չեմ կարծում, որ դա միտումնավոր է եղել, կարծում եմ, որ դա նրանից դուրս եկավ հենց այնպես, ինչպես նա նախատեսել էր իր ընթերցող լսարանի համար։ Հիմա ես ուզում եմ խոսել այլ բանի մասին և չեմ ուզում բաց թողնել։ Առաքյալ բառը։ Ցավոք, ես հանդիպել եմ շատ մարդկանց ժամանակակից դարաշրջանում, ովքեր կցանկանային իրենց առաքյալներ անվանել։ Կարծում եմ, որ ես պետք է նստեմ անկյունում, քանի որ ոմանց կարող է դա մի փոքր նյարդայնացնել։ Գուշակիր ինչ։ Իսկ եթե ասեմ, որ բոլորդ ուղարկված եք, կատեգորիա չկա։ Տեսեք, ես գուշ եմ սա ասում այստեղ, բայց որոշ դավանանքներ կամ որոշ խմբակցություններ, որոնք իրենց քրիստոնյային անվանում, Քրիստոսի մարմնում, կցանկանային քեզ ասել, որ կա մի կատեգորիա, մարդիկ, ովքեր միջնորդներ են, միջնորդներ հատուկ նշանակված, օծված, ընտրված, բլա բլա բլա, ինձ նման մեկը, ով ասում է այո, Պողոս առաքյալի ասածը ճշմարիտ է, Աստված տվել է մի քանի առաքյալներ, մարգարեներ, ավետարանիշներ կատարելագործելու համար սրբերի բացարձակապես։ Կոնկրետ այս դեպքում ես ձեզ կասեմ, որ այս բառը հասկանալու լավագույն միջոցն այն է, որ մենք բոլորս ինչ-որ առումով ուղարկված ենք աշխարհ,
Իմ առաքելությունը կարող է նույնը չլինել, ինչ ձեր առաքելությունը, բայց մենք բոլորս ունենք առաքելություն եւ գործառույթ։ Չկա մարդ, որը ստեղծվել է հենց այնպես։ Աստված պարզապես ասեց, որովհետեւ ես պարզապես այդպես եմ ցանկանում, բայց եթե նայեք այս բառին, շատ հետաքրքիր բան կա դրա մեջ։ Ես ձեզ հետ խոսեցի այս բառի գործածության մասին։ Հիշում եք, որ դա նշել եմ դասական հունարենով։ Դեմոսթենսը սա օգտագործեց նկարագրելու համար բեռնանավը, լիքը բեռնատարնավ, որը ճամփորդում էր, եւ եթե հետևեք բառի զարգացմանն ու գործածությանը, ապա դա բավականին հետաքրքրաշարժ է, ձեզ կասեմ թե ինչու։ Դու գիտեք, ինձ ես անցնում եմ բոլոր տարբեր ուղիները, որպեսզի հասնեմ բառի ուսումնասիրությանը, այնպես որ եթե դուք վերադառնաք, ոչ թե նոր կտակարան, այլ վերադառնաք հին կտակարան, գնացեք 7-ն անցնից, որը հունարեն թարգմանությունն է։ Հին կտակարանի հունարեն, որը կատարվել է 2 կամ 300 տարի առաջ Քրիստոսի ծննդից, դուք կգտնեք մի շատ հետաքրքիր բան։ Այս առաքյալ բառը ոչ թե բայական, այլ անվանական գոյականի մեջ, կարծում եմ, մի անգամ է հանդիպում, բայց բայի ձևով այն հանդիպում է մոտ 700 անգամ։ Սա 7-անասնից ծածկագիրն է։ Այն հանդիպում է 700 անգամ, եւ հետաքրքիր է, թե ինչպես է այդ բառը զարգացել։ Այն օգտագործվում էր մարգարեների օրինակով, որոնց փոխանցելու համար տրված էր գիտելիք, տեղեկություն, մարգարեություն, բայց դա որոշակի ժամանակով էր, նրանք չէին, նրանք ուղարկված չէին Աստծո աչքերում ընդմիշտ, նրանց ուղարկում էին միայն այն ժամանակ, երբ նրանք հաղորդագրություն կամ առաքելություն էին իրականացնում։ Սա հետաքրքիր է։ Եվ հետո, իհարկե, դուք հասնում եք նոր կտակարանին և հասկանում, որ այս բառն այժմ անցել է Քրիստոսի և նրա աշակերտների մեջ, երբ Քրիստոսն իր աշակերտներին կանչեց իր մոտ, և ասվում է, որ նրանք անմիջապես թողեցին իրենց ցանցերը և սկսեցին հետևել նրան։ Եթե քեզ հետաքրքրում է եբրայերենը, որը դու ունես, ես այն հնչյունական կերպով կգրեմ քեզ համար, շալուաչ, որը կլինի strong-ի, եթե դու օգտագործում ես strong-ի համաձայնությունը 79-71, եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչ է նշանակում այդ բառը և հետևում եք դրան, հետաքրքիր է ուսումնասիրել բառի օգտագործումն ու զարգացումը։ Այսպիսով, այս բառը, որը միջոցով կամ կողմից ձեր Հակոբ թագավորի մեջ թարգմանվում է որպես «ի» կամ «կողմից», միջոցով կամ կողմից, այս բառը որակվում է։ Եթե ձեզ հետաքրքրում է շարահյուսությունը, որը հավանաբար այդպես չէ, բայց դա չի նշանակում, ես ձեզ ամեն դեպքում ասում եմ, այսպիսով դիան իրականում սահմանում է այս բառը որպես առաքյալ, և հետևաբար պարզ է, որ մենք բառեր ունենք, դրանց կախված են միմյանցից։ Եվ այնուհետև այս դիա բառը կապված է այս թելամոսի հետ, որը նշանակում է կամք, և այն հոլովում է «ից» և «թեու», Աստված է, որը նաև ասում է Աստծո կամքը Աստծո կամքով։ Ուստի, ես ուզում եմ խոսել, մի քանի խոսք ասել Աստծո կամքի մասին, իսկ հետո կանգ առնել, ինչը հետաքրքիր է։ Այսպիսով, գիտեք, թե քանի անգամ են մարդիկ ինձ հարցնում, որովհետև ցանկանային իմանալ, թե որն է Աստծո կամքը իրենց կյանքի համար։ Գիտեք, քանի անգամ եմ այս հարցին վերջերս պատասխանել և որոշ հարցերի, գիտեք, քանի անգամ են մարդիկ ասում, ինչպես իմանամ, թե որն է Աստծո կամքը իմ կյանքի համար։ Դուք երբևէ ինքներդ ձեզ տվել եք այդ հարցը, որևէ մեկը։ Թե միայն ես եմ։ Լավ, եկեք մի քիչ խոսենք այս մասին։ Իսկ ես չեմ պատրաստվում ասել, որ վերջացրել եմ, բայց գիտեք, հաճախ եմ ասել, որ հետաքրքիրն այն է, որ երբ Պողոսն ասում է Հիսուս Քրիստոսի առաքյալը, Աստծո կամքի համաձայն, նա հիմնականում ասում է, ես չեմ ընտրել դա։ Քանի անգամ եք լսել, որ կանգնած այստեղ ասում եմ, ես չեմ ընտրել սա, քանի որ դա այն է, ինչ ձեզ ասել եմ առաջին իսկ օրվանից, ես սա չընտրեցի, դա իմ ընտրությունը չէ։ Այսպիսով ես ենթադրում եմ, որ այդ կերպ եմ հասկանում և նույնացնում Պողոսին, բայց երբ մենք հասկանանք Աստծո կամքի այս ուսումնասիրությունը, թույլ տվեք ձեզ ինչ-որ բան ցույց տալ, և սա կարող է օգնել հասկանալու, թե ինչ եմ փորձելու և ընդգծելու այստեղ ամփոփելու հաղորդագրություն բերելու գոնե այսօրվա համար։ Բացեք ինձ հետ, եթե ցանկանում եք, Հովանես 6-ը և հատված 40-ը։
Այն սկսվում է, և սա է նրա կամքը, ով ինձ ուղարկեց։ Բարերով ով է նա, աստված, հայր աստված, սա ինձ ուղարկողի կամքը, որ ամեն ոք, ով տեսնում է որդուն և հավատում է նրան, հավիտենական կյանք կունենա, ես նրան հարություն կտամ վերջին օրը։ Եթե երբևէ մտածել եք, թե ինչպես մոտենալ Աստծո կամքին, նախ կարդացեք գիրքը։ Մի պահանջեք ձեր կյանքում անկախոսք, քանի դեռ չեք կարդացել գիրքը։ Բայց Հովանեսը սկսում է ասելով, Աստծո կամքն է, ով ամեն ոք տեսնում է որդուն և հավատում է նրան, հավիտենական կյանք կունենա, դա Աստծո կամքն էր իր ստեղծման համար։ Հիմա փրկության հետ կապված, ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպես կարող եք ուսումնասիրել նույնիսկ այդպիսի բառերը։ Եփեսացիս առաջին գլխում, 5-րդ հատվածից, մինչև 12-րդ հատվածը, երբ նա ասում է, նախասահմանեց մեզ որդեգրության Հիսուս Քրիստոսի միջոցով, ըստ իր կամքի հաճեության, Աստծո կամքը, ճիշտ է, ուստի այս կոնկրետ, այնինչ Պողոսը բացատրում է այստեղ Աստծո կամքի մասին, ինչպես ասացի ձեզ, Հովանեսի առաջինը վերաբերվում է հավերժական կյանքին և փրկությանը, դա վերաբերվում է գովեստին։ Ըստ էության, Աստված հենց դրա համար է մեզ ընտրել, նրան փառաբանելու, նրան երկրպագելու համար։ Դա Աստծո կամքն է մեզ համար մեր կյանքում, դրա համար ես ասացի մի փնտրեք կոնկրետ բառ, քանի դեռ չեք կարդացել ընդհանուր գիրքը, որը նախատեսված է բոլոր մարդկանց համար։ Եվ ես ձեզ երաշխավորում եմ, որ մարդկանց մեծամասնությունը ժամանակ չի կորցնում այս կերպ որևէ բար սովորելու, յուրաքանչյուր հիշատակում անցնելով։ Իրականում մեզ կարող է հետաքրքրել ամեն հղում, որտեղ ասվում է Աստծո կամքը։ Այստեղ Եփեսացիսում մեկ ուրիշ էլ կա, եթե նայեք Եփեսացիս 6-ին, համարներ 5-ից 8-ը, երբ այն խոսում է ծառաների և տերերի մասին, և եթե շարունակեք կարդալ, ասվում է, բայց Քրիստոսի ծառաները, որոնք կատարում են Աստծո կամքը սրտից, մի փորձեք լավ երևալ բոլորի աչքերում, ինչի համար, որ կանչվել եք, բարձացեք այդ կոչմանը և արեք այն, ինչ կա, նույնիսկ եթե ընդամենը մեկ րոպե կանգնեք Քրիստոսի պատվին և արեք դա ձեր սրտով 100%-ով։ Այսպիսով սա վերաբերվում է իսկական հնազանդությանը սրտից, Աստծո կամքին։ Համոզված եմ, որ ոչ ոք չի լսում իմ ձայնը և ներիր ինձ, եթե ես մի քիչ մեծամիտ թվամ սա ասելով, բայց ես դեռ չեմ լսել, որ որևէ մեկը ուսուցանի, որ տալը Աստծո կամքն է։ Բացառությամբ, եթե դուք կարդաք 2-րդ Կորինթացիս 8 համարներ 1-ից 7-ը, և դուք կիմանաք և կգտնեք դա, ինչպես ասվում է այս մարդկանց մասին խոսելիս, երբ նրանք ենթարկվեցին չարչարանքի իրենց մեծ փորձությանը, նրանց խոր աղքատության, նրանց ազատության, հարստության առատությամբ, հատված 5-ում ասվում է, և նրանք արեցին դա, ոչ թե ինչպես մենք ակնկալում էինք, այլ նախ իրենք իրենցից տվեցին տիրոջը և Աստծո կամքով անպիտան։ Ոչ ոք չպետք է գա և ինչ-որ բանի պատասխան տա, բացի նրանից, որ դու պատասխանում ես այդ Աստծո կամքով, բայց սա ուղղակիորեն կապված է նրանց տալու հետ, և ես երաշխավորում եմ, որ եթե վերադառնաք և կարդաք այն, կգտնեք պարզ անգլերեն տարբերակը, ձեզ համար պարզ կդառնա, որ այդ մարդիկ Աստծո կամքն էին կատարում ետ տալով իրենց արածը։ Առաջի Թեսաղոնիկեցիներ 5 ունի նմանատիպ ուղեր, ուրախացեք սա Աստծո կամքն է ձեր համար, նկատի ունենալով երախտագիտության ոգին։ Ես ունեմ նաև այլ մեջբերումներ, ինչպիսիք են առաջի Պետրոսի 2:15, որովհետև Աստծո կամքն է, որ արդարություն գործի, այսինքն դա վերաբերվում է պահպանմանը, դա Աստծո կամքն է։ Կողոսացիներում եկեք գնանք դրան, քանի որ դե հենց այն գիրքն է, որում գտնվում ենք հիմա։ Եկեք ստուգենք և տեսնենք, թե ինչ է ասում Կողոսացիներում, այնտեղ նույնիսկ հիշատակում կա։ Տեսնենք, Կողոսացիներ առաջինի 9-ից 12-ը։ Դրա համար մենք այն օրվանից երբ լսեցինք, այդ չենք դադարում ձեր համար աղոթելուց և Աստծուն աղաչանքներ մատուցելուց, որպեսզի լսվենք նրա կամքի գիտությամբ։ Ունենալով կատարյալ իմաստություն և հոգևոր իմացություն, ապրելու համար տիրոջն արժանի ամեն ինչում նրան հաճելի ձևով, բոլոր բարի գործերում պտղաբեր լինելու և Աստծո գիտության պատճելու համար։ Ինչ է ասում, Աստծո գիտությունը, Աստծո իմաստությունը, ըստ էության, իմանալով նրա կամքը,
պտղաբեր կլինի ձեր կյանքում։ Դա այն է, ինչ Աստված ուզում է ձեր համար։ Եվ նման շատ ուրիշներ կան։ Դա նման է այն բանին, երբ Պողոսն ասում է. Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալն ըստ Աստծո կամքի, ես ուզում եմ, որ դուք անմիջապես հասկանաք, որ եթե մենք իսկապես կարդանք Սուրբ գրությունները, գտնելու Աստծո կամքը առաջին հերթին, փնտրեք ինչ-որ անձնական բան, դուք կգտնեք, որ Պողոսը հավանաբար շատ վանդակներ է նշել գովաբանել, փրկել հավերժական կյանքին, բտուղ տալ, Եվ ես չեմ կարող պատկերացնել որևէ մեկին, ով լինելով հասկարակ մահկանացու, կարող է ավելի շատ պտուղ բերել, քան Պողոս առաքյալը, ով քարոզում էր նույնքան համարձակ, որքան նա։ Այսպիսով, կարևոր է հասկանալ, նույնիսկ այս ներածական հատվածում, Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալը, կարևոր է հասկանալ, որ սա նրա կոչումն էր, սա նրա ճանապարհն էր, Վերադարձեք բոլոր հատվածներին եւ այն, թե ինչ են դրանք նշանակում. Գովասան տալու, շնորհակալություն հայտնելու, պտուղ բերելու, ծառայության, ձեր կոչման, ձեր եղբայրների համար աղոթելու, Աստծո ընտանիքի մաս լինելու համար, ես կարող էի շարունակել եւ շարունակել։ Նա ծածկում է այդ ամենը եւ հետո կարող է խոսել այդ եկեղեցու հետ։ Եվ այդ իսկ պատճառով ես ասում եմ ձեզ, որ կարևոր է, երբ մենք կարդում ենք, Եվ երբեմն դա չլինի հատված առ հատված, բայց երբ մենք անցնում ենք այս նամակը, ես ուզում եմ, որ մենք հեռանանք ավելի հստակ ըմբռնումով, քան պարզապես կողոսացիները։ Բայց Պողոսի պատգամը, դրա իմաստը եւ ինչու, դա պարզապես մի բան չէ, որ պետք է վերագրել հնությանը, այլ մի բան, որն այնքան արդիական եւ անհրաժեշտ է այսօր։ Դուք լսել եք, որ ես ասում եմ արդեն շաբաթներ շարունակ, մենք ունենք մարդկանց հասարակություն, որոնք այնքան հեռու են այս գրքից, այնքան հեռու են Աստծո հոգուց եւ չեն կարող իմանալ այլ բան, բացի իրենց կամքից, որպես ինքնասպասարկող հասարակություն եւ սերունդ, որը պետք է անի այն, ինչ ուզում է բացահայտորեն, բաներ օրենքի եւ կարգի անտեսում, իսկ օրենքն ու կարգը ի դեպ սկսվում է այս գրքից։ Եվ ես չեմ խոսում օրենքի 10 պատվիրանների մասին, ես խոսում եմ Աստծո մասին որպես վարդապետի։ Այսպիսով, ուզում եմ, որ այսօր ավարտենք որպես ներածություն, մենք առնվազն որոշ հուշումներ ունենք, թե ինչու է գրվել այս նամակը, բայց երբ մտնենք նամակի մեջ, մենք պարզելու ենք, թե որքանով է այնտեղին։ Հիշում ես, ես դա արեցի Յուդայի հետ։ Ձեզանից շատերն ասացին, որ երբեք չեք տեսել, թե ինչպես կարող էր Յուդան այդքան ակտուալ լինել այսօր։ Դա ես ձեզ ցույց կտամ նորից կողոսացիների հետ, թե որքան արդիական կարող է լինել այս գիրքը, եթե մենք այն կարդում ենք նախ սոցիալական միջավայրում, նախ պատմական միջավայրում, այդ ժամանակաշրջանի հասարակության ըմբռնումով, եւ այնուհետև բերեք այն այժմյա ժամանակներ, որպեսզի մենք կարողանանք քաղել ոչ միայն կողոսացիների ուղերձը Կողոսայի եկեղեցի համար, այլ մենք կարող ենք հավաքել կողոսացիների ուղերձը եկեղեցու համար այսօրվա ժամանակներում։ Դա իմ հույսն ու աղոթքն է, ես աղոթում եմ, որ դուք վերադառնաք այստեղ հաջորդ շաբաթ, որ մենք շարունակենք, եթե Տերն այլ ծրագրեր չունենա, մենք կանենք կողոսացիները։ Այժմ դա իմ ուղերձն է։ Դուք հետևում եք ինձ, հովիվ Մելիսա Սքոտ, ուղիղ եթերը Գլենդել, Կալիֆոռնիայից հավատքի կենտրոնում։ Եթե ցանկանում եք մասնակցել ծառայությանը մեզ հետ, կիրակի առավոտյան ժամը 11-ին պարզապես զանգահարեք 1-800-338-3030 ձեր անցաթուղթը ստանալու համար։ Եթե ցանկանում եք ավելին իմանալ, անմիջապես այցելեք մեր կայք, հասցեն pastormelisascott.com։